Եթե խոսենք զգացողական տեսանկյունից, ես երբեք չի լինում, որ նույնը լինի, ամեն անգամ տարբեր է ստացվում, փորձերի ընթացքում են։ Ու այս դեպքում ցանկացած մարդ թե նայող թե պարող պետք է իր ներաշխարը դուրս բերի։ Հիմա իմ դեպքում ամեն անգամ, եթե ես այս պահին մի տրամադրություն ունեի, բարձրացաբեմ, այդ պահին այդ արտահայտեցի, միգուցե մի ուրիշ անգամ մի այլ կերպ լինի, բայց ամեն դեպքում զգացողական առումով կարծում եմ այո, իսկ տեխնիկապես չեմ կարող ասել, մինչև կողքի կարծիքները լիարժեք չլինի։